կառուցմանյան բոլոր սերմանք երազանքներ ունենք, ուզում ենք ընտրել այս կամ այն մասնակցությունը, սովորաբար վերջում մեծամասնությամբ ընտրում ենք այն երազանքը, բայց այս դեպքում մի քիչ խառն է եղել, սկզբում ճարտարագիտական համասանում եք, սովորել եք կարծիքով ռոմանա, գերմանական, հա, լեզվաբանություն, դառնալ վերջում նոր օպերայի երգիչ, ձեր հոգու կանչին երբ լսեցիք։ Այսինքն մի քիչ հերթականություն եմ բանալեցիք, ինչևիցե սկզբից ռոմանո-գերմանական է ես ցանկանում, բայց հիմնականում գիտեք ամբողջ խնդիրը նրանում է, որ երգել, նկարել, այսինքն ճարտարապետությունը, երաժշտությունը, մշակույթը, արվեստը իմ մեջ եղել է երևի դոմինանտը։ Եվ այդ պատճառով այնպես ստացվեց, որ անգամ որքան ես երազում եմ մինչև հիմա, եւ շատ լավ է, դա էլ ասեմ, ճարտարապետ դառնալ կամ նկարիչ կամ եւ այլն, ես միևնույն է այդ ցանկությունը մնաց, բայց մասնագիտությունը դրեցի երկեցողությունը։ Բայց չհեռանանք ճարտարագիտական համալսարանից, ձեր հարցերից մեկում նշել եք, որ եթե դառնայիք ճարտարապետ, այնպես էլ ձեր երազանքի շենքերը չեք կարողանա կառուցել։ Դրա համար ես չդարձա։ Ինչպիսի շենքեր էիք ուզում տեսնել, որ հնարավոր չէր։ Գիտեք, այսօր եմ ես տեսնում, որ կառուցում է ոչ ամեն ինչ ինչպես ցանկալի է, ինչպիսին, այսինքն ես կերազեի։ Ես շատ ճարտարապետներ բնությունից, գիտեք, ընդհանրապես արեք երկու բան տարբեր են իրարից, ինչպես երաժշտության մեջ շատերը կան, որ ավարտում են կոնսերվատորիա, բայց երաժիշտ չեն, ավարտում են ճարտարապետական համալսարանը, բայց ճարտարապետ չեն։ Ես ոչ ավարտել եմ, ոչ սովորել եմ, դրա համար հենց միանգամից դուրս եմ եկել, եկել եմ երաժշտության։ Ամբողջ խնդիրը նրանում է, որ ունկնդիրը հաճախ կարող է լինել շատ ավելի խոշոր երաժիշտ, քան ինքը երաժիշտը, կատարողը։ Անգամ Շալապինին, երբ որ հարցեցին, ում համար եք դուք երգում, ասեց ամենաբարձր ունկնդրի համար։ Այդպես էլ քաղաքացու մեջ կարող է լինել, կարող են լինել շատ քաղաքացիներ, ովքեր լինել վարորդ, ինժեներ կամ գրող, կարևոր չի, որևէ մասնակցության, բայց ներքին էսթետիկ զարգացած իր աստիճանը շատ ավելի բարձր է, քան այն, ինչ որ մեզ տալիս են։ Այնպես որ իհարկե ժողովրդի մեջ կան այդ տվյալները ունեցող մարդիկ, ովքեր ավելի գեղեցիկն են տեսնում, ավելի գեղեցիկն են պատկերացնում, բայց դա բարեբախտաբար թե ցավոք սրտի չեմ կարող ասել, որովհետև կյանքը մի քիչ այնպիսի բարդություններ ունի, որ բոլորը լավ լինել հնարավոր չի, դա էլ վատ է, դա էլ քաոսի կբերի, այնպիսի բախումների կբերի, որ մենք տեսել ենք քաղաքակիրթ աշխարհները նույնպես ունեն իրենց պատերազմները։ Եվ այս վիճակն էլ այնպիսի չի, որ մենք գոհանանք այն, ինչ որ մենք տեսնում ենք եւ ասում ենք, այս լավ է, դա լավ չի, պետք է պրոգրես։ Բայց դա տարեստարի փոխանակ առաջընթաց է ապահով ենք հակառակները, այսինքն այստեղ մենք ունենք մասնագետների խնդիր, թե պրոֆեսիոնալիզմի խնդիր, որում չի։ Ձեզ ես մի հետաքրքիր բան ասեմ, ես ձեր հենց ասացի վրա վերջերս մտածում եմ, եւ ինչու՞մն է կայանում այդ խնդիրը, անգամ մենք ժողովրդական մի անհիմն ասացվածք ունենք, ասում ենք ավելի լավ է փորձած թանը, քան թե անփորձ մածունը։ Այ մենք հիմա այդ փորձած թանով գոհանում ենք, փորձած թանը չի կարող պրոգրես լինել, պրոգրեսը անփորձ մածունն է, հասկանում եք, անփորձ մածունն է, եւ միշտ այդ բանը կա, կա այլ ասացված նույնպես, որ խենթերն են բացում ճանապարհները, խելացիները գնում են նրանց հետևից։ Այսինքն այս խենթությունը, այդ ամփորձ բանը փորձելը մարդու բնությունից է, անգամ եթե մենք բիբլիական պատումները վերցնենք, փորձեցին խնձորը, դա հենց պրոգրեսն է, ստեղծվեց մարդկությունը։ Նայած նրան, ովքեր ինչպես են մատուցում, իմ համար դա այդքան կարևոր չի, իմ համար ինքը մարդ հասկացողությունը ամենակարևորն է, ինքը եւ աստվածաշունչ է, եւ ապագա է, եւ ամենահետադիմական տականքն է, եւ այլն եւ այլն, ամեն ինչ կուտակված է մարդու մեջ։ Հիմա կարևորությունը հասարակության մեջ մենք պետք է հասկանանք նաեւ, որ ինչն ենք մենք առաջնակարգ համարում, ինչն ենք գեղեցիկ համարում, ինչն ենք մենք բան անում, գնահատում։ Այդ գնահատանքից գալիս է ամեն ինչ, որովհետև որտեղ գնահատվում է, կողքը գումարվում է գումար, հասկանում եք, որտեղ հոգևորը եւ մատերիալ միշտ իրար հետ սերտ աճած են, առանց գնահատանքի անգամ հոգևոր ցանկացած կտավ չի կարող արժեք ստանալ, հոգևոր արժեք ստանալ։ Տեսեք, լավ, օպերայի թատրոնը միայն չեմ ասում, որ ավելի պարզ լինի, այս նկարը Դավինչին է, որքան արժե, ասում եք անգին է, չէ, բայց հենց
գին առաջարկեցիք, նա միանգամից ստանում է հոգևոր արժեք։ Ցանկացած բան այդպես, նույնը մարդու կատարողական արվեստը կն է կամ գիտնականի իր թեզերը կամ իր գիտական պոտենցիալը ամբողջ։ Եթե դա չգնահատվեց, մենք ունենանք այն, որ այսօր ունենք։ Գնահատվում էր գողականը, գնահատվում էր սուտ քրիստոնեականը, սուտ այդ հանցագործ աշխարհի օրենքները, պետությունը ունի իր մտածելակերպը, իր առաջարկը։ Դա պետք է ժողովուրդը զգա իր մաշկի վրա։ Իսկ այստեղ որքան տարի պահանջվում որպեսզի մենք ադամի հասկանանք։ Կան աշխատանք։ Գիտեք, դա պետք է, դա ընդմիշտ մարդկային պայքար է, եւ մարդկային պայքարի մեջ, այսինքն ինքնաճանաչողության ճանապարհում, ճանապարհի ընթացքում մարդիկ միշտ պարզաբանել են իրենց մեջ շատ բաներ, բայց միևնույն ժամանակ կառավարող ուժերը միշտ աշխատել են այնպես անել, որպեսզի մարդկանց գողացնեն, թմրացնեն, անգամ թմրանյութերով են թմրացնում, էլ չեմ ասում մշակույթով, նույն բանն է, մշակույթով, խաղամոլություն է, սա է, նա է, հետո պատկերացրեք մի շոր հասարակության մեջ, որ ուտող խմող տղեն լինի շոր հերոսական, շոր հատուկ մի բան, ամենա զզվելի և ամենա անհետաքրքիր բանն է, ոնց կարող է ուտող խմող տղեն լավ բան լինի, հասկանում եք, հիմնականում ճգնավորներ են հասնում որևէ բանի, և ցավոք սրտի, եթե այս հասարակության մեջ, մեր պետության մեջ, որոնք որոշ մարդիկ չեն կարողանում կայանալ, խոսքը միայն չարկաշ աշխատանքով փող վաստակելը չի, այլ խոսքի ազատությունը դա ձևավորված միտքն է, հասկանում եք, դա հիմնավորված կարծիքն է, դա այն դեպքը չի, որ ես ինչ ցանկացա, ինչ մտածեցի, ինչ որ մեկի մասին կարող եմ ասել, դա կարող է լկտիություն լինի, դա անգամ դատապարտված պետք է լինի, ասեք դուք լրագրող, դուք պետք է շատ զգուշ և մտածված ամեն ինչ անեք, որտեղ ինչով ինչ իրավունքով ենք մենք որևէ մեկին քննադատում, եթե դա հիմնավորված չի, ընդհանրապես երկկողմանի տեսանկյունները հաշվի առնելով, այն դեպքում արդեն բոլորովին փոխվում են տեղերը։ Գիտեք, ոչ միայն դրականը, այլև մեր ամբողջ ժողովուրդը քննադատ է, և եթե պահակա մասնակետ բոլոր ոլորտների։ Ես մի հաղորդման ժամանակ ասեցի դրա մասին, այսինքն նման մի բանաձև դուրս բերեցի, որ այն օրը, երբ հայ ազգը կամ հայերս, մենք բոլոր մեր անհաջողությունների պատճառները մեր մեջ կփնտրենք, այդ օրը կլինի մեր ծննդյան օրը, որտեղ մենք միշտ ուրիշ, դա երեխան էլ է, միշտ եթե հանկարծ բարկանում ես վրան կամ ընդհանրապես մի որևէ բան ասում ես, սա չի կարելի բան, ման է գալիս, մեկին մեղավոր է ման գալիս, պատճառ է ման գալիս, որ ինքը չի մեղավոր, ինքը մաքուր է, ինքը հավես այդ մանկականությունը կամ մարդկանց մեջ, դա մենք պետք է հասկանանք, որ այսինքն դա չապացուցված թե ապացուցված արդեն ակսիոմա է, որ մարդը ման է գալիս պատճառ, որ ինքը արդարան է, բայց հասնում են, հղկվում են և կատարելության են հասնում մարդիկ, ովքեր իրենք իրենց են հաղթահարում, իրենց տերությունները, երեխան հասկանելի է, բայց բանական մարդը, որ արդեն ինքն է պատասխանատու իր ճակատագրի համար, այսինքն հասուն մարդը, նա չի փախնում պատասխանատվությունից, ոչ թե օրենքի, այլ հենց ինքը իր պատասխանատվությունից, իր նկատմամբ, և ինքն իրեն խապելու ինչքան էլ ապրի, արդեն թող ինքն իրեն կներեք թե չբողոքի, չկայացած մարդ է և վերջ։ Խոսեցիք անհաջողություններից, որ մենք պետք է գիտակցենք, որ մենք ենք պատճառը, Արցախյան երկրորդ պատերազմի մեր պարտության պատճառը նաև մեր երկար տարիներ սխալ ասեմ ձեզ, ընդհանրապես Արցախյան պատերազմի պարտությունը, ես դա պարտություն չեմ համարում, դա սարսափել, դա դժբախտություն է, իսկ ինչ վերաբերում է պարտությանը կամ հաղթանակների, կա մի շատ ճիշտ ասացված, ասում եմ, ամեն մի պարտություն մի նոր հաղթանակի սկիզբ է, հասկանում եք, այլ խնդիր է, որ մենք կորցրեցինք այնպիսի հնարավորություն, եթե մենք քաղաքակրթորեն վերաբերվենք, այսինքն քաղաքակրթորեն ես նկատի ունեմ, որ մարդասիրական, եթե առումներով մենք դիտարկենք այս փաստը, ապա իհարկե որևէ մեկի զոհը չենք ցանկանա տեսնել, այսինքն պետք է այնպես այդ խնդիրը լուծել, որպեսզի այլ զոհեր չունենանք, դա ես քաղաքագետ չեմ և ոչ էլ հնարավորություն ունեմ ինչ-որ առաջարկներ անելու, խնդիրը դա չի, իհարկե արյան գնով չէի ցանկանա, որ այդ հարցը լուծվեր, իսկ մինչև այդ իհարկե լավ կլիներ, որպեսզի մենք ավելի ստապ լինեինք, ողջամիտ լինեինք, մենք ինքներս մեր փոխանակ այդ նյութական և հոգևորի այդ հարաբերությունները ճիշտ դասավորեին, որտեղ մեր մոտ նյութականը շատացավ, հոգևորը քիչացավ, հասկանում եք, այդ նույն պատկերացեք, որ իրար հետ կապված են,
հենց շատանում է հոգևորը, եթե նյութականն է քչանում, նույնպես դիսբալանս է, ահա որ հոգևորը թողնում է սկսում է հեռանալ այնտեղ, որտեղ գնահատվում է։ Շատանում է մատերիան, նշանակում է մենք կործրում ենք հոգևորը եւ դրա համար կործրեցինք մենք այդքան մարդ։ Ճիշտ է տեղաբաշխեցինք մեր հնարավորությունները։ Մենք ազգային մեր պատկանելությունը թերագնահատեցինք գերագնահատելով, այսպես կարող եմ ասել։ Վերադառնանք մասնագիտության ուղղությանը, պարոն Թումանյան, ինչպես հասկացաք, որ ձեր տեղը հենց օպերային արվեստ եւ դիմեցիք կոնսերվատորիա։ Գիտեք, ես այդ հարցին մի քիչ տարբեր կարող եմ ասել։ Ցանկացած մասնագիտության մեջ երևի ես նույնը կլինեի։ Հա, եթե մի բան ես վերցնում եմ եւ մի բան սիրում եմ, ամեն մի մարդու մեջ, գիտեք, ինքը այդ եզերքի նման ինքը բազմակողմանի է, բայց կարող է չի զարգացել որոշ իր բաները, տաղանդները ասեմ կամ ունակությունները։ Ես երկեցողությունը առաջ իմ համար չոր առաջնակարգ էր, սովորական երևույթ էր, որովհետև երեխայից ծնվել ես, ձայնով երգում ես, բայց որպեսզի հասնես եւ կատարելագործես քո, պետք է շատ բաներից հրաժարվես եւ այդ դեպքում կկարողանաս հասնել։ Արդյոք դա հաճելի է թե չէ, այո, պետք է ասեմ, իհարկե որոշտեղ հաճելի է, բայց շատ մարդկանց չէի խորհուրդ տա, որ լրջորեն, այո, որովհետև դա ինքնազողություն է, դա շատ բաներից դու զրկվում ես, դա այդքան էլ հեշտ բան չի պատերազմել համաշխարհային ուժերի հետ, որովհետև միջին որակով դու ոչ ոքու պետք չես, դա արդեն սեղանի քեֆի մակարդակ է, որ այսօր իմիջիալս մեր ամբողջ դժբախտությունը դրանում է կայանում, որ սեղանի քեֆի որակը բերեցին ոչ թե բեմ, այլ ռեստորան, բեմն է գնաց դեպի ռեստորան, մեր մոտ դարձավ ռեստորանային մշակութային երկիր, այսինքն սպասարկող երկիր, ու մենք չենք է պատկերացնում ինչ է նշանակում քաղաքակրթություն, դու ունես քո խոսքը եւ քո խոսքը արդեն դոմինանտ է եւ աշխարհում մնացածի հետ հաշվի նստելու, այսինքն պարտադրում է մնացածին քեզ հետ հաշվի նստեն, որովհետեւ դու գիտնական ես, որովհետեւ դու կատարող ես, որովհետեւ դու ստեղծագործող ես, որովհետեւ դու եւ այլն եւ այլն եւ այլն։ Եսեք նշեցիք, որ գնացինք դեպի ռեստորան, սակայն ուշադրություն շատ ոլորտի շատ ներկայացուցիչներ են, նշում են, որ այն երկ չունենք, որտեղ մենք չենք կարողանում, ասենք, համերգներ կազմակերպել, այդպես գումար աշխատել, ինչպես ապրեին։ Այդ այլ բացատրություն է։ Այսա արդեն գալիս են, ես այդ հարցի շուրջ ժամանակին խոսեցի, բարձրացեցի այդ հարցը նախարարության հետ, ասելով, որ գիտեք, ծերնդափոխություն մեր մոտ չի լինում, այսինքն սովետական միությունը, երբ որ փլուզվեց, որը շատ հզոր էր իր մշակութային ամբողջ քաղաքականությամբ եւ իր ուժով, մենք աշխարհում SSR կոչվելով, չնայած մեզ արևմուտքը միշտ որպես Ռուսիա էր ընդունում, դա այլ բան է։ Ինչևից է, մենք ունենք այդ քաղաքականություն եւ այդ քաղաքականության շուրջ զարգանում էր ամբողջ մշակույթը, հիանալի էր։ Հետո եղավ սերնդափոխություն, չեղավ, դպրոցի դասատուներին բերեցին նախարարներ, այսինքն ոչ կոմպիտենտ մարդիկ սկսեցին զբաղվել, իսկ եթե ուզում ես երկիրը քանդել, ոչ կոմպիտենտ մարդու պետք է նշանակես որևէ տեղ, ինչքան ուզում ես նրանից պահանջի, նա չի կարողանել այն, ինչ որ պետք է անի։ Հիմա խնդիրը դրանում չի, խնդիրը նրանում է, որ դրանից հետո չունենալով մենք սերնդափոխություն եւ չունենալով ծրագիր, ինչ ուղղությամբ մենք հիմա արդեն պետք է զարգացնենք երկիրը, որովհետև ինչպես հիվանդ մարդուն դիագնոզն անում չէ, ախտաբանությունից հետո կոնսիլիումը հավաքում է, ուրեմն, այո, խորհուրդ, մտածում են ինչպես անել, ինչ անել, ինչպիսին էին մեր թերությունները սովետական միության գաղափարախոսության ժամանակ, ինչպիսին մենք պետք է, ինչպես մենք պետք է զարգացնենք ազատ անկախ Հայաստանի դեպքում, ազատ անկախ Հայաստանի դեպքում շատ լուրջ խնդիրներ ունենք, որ մենք պետք է դրա վրա ուշադրություն դարձնենք։ Մենք թողեցինք, գիտեք, եկան երիտասարդներ, կավենշիկներ, եւ նրանք սկսեցին առաջարկել մենեջմենթ եւ վայլենչուր բարը սովորեցին բաներ, մասսայական մշակույթ, սա փող է բերում, սա այսպես է, սա այնպես է, սա այնպես է, այսինքն ժամանցային մշակույթի թեզը մտավ ամբողջ հանրապետության մեջ։ Եվ մենք դրա համար ունենք այսօր դա, այսինքն մնայուն արվեստներին, մնայուն արվեստի տեսակը պարզապես հետաճեց, պարզապես արդեն ոչնչացավ, մնացին ինչ-որ խեղճ ու կրակ որոշ մարդիկ, ովքեր որ ուզում են, գիտեք, սա ստեղծել, սա, մենք այսօր չենք կարող ասել, որ մենք ունենք այնպիսի ֆիլմեր, որոնք 20 տարի հետո եթե նայենք, սա արվեստի գործ է, եթե չլինեն այն անձիկ ռեժիսորներ,
նկարիչներ կան, այսինքն անհատներ, որոնք ատամներով պահում էին դա։ Դուք տեսաք, որ այո, մի կտոր հացի համար մենք ինքներս մեզ դավաճանեցինք։ Պետք չի արդեն այդ մի կտոր հացի համար ինչ որ ասում են, որ գնացինք ուրիշ երկիր, չէ, այնտեղ ուրիշ մարդիկ գրում են այլ երկիր, պարզապես իր խոսքը տեղ հասցնելու, իր զարգացման աստիճանը մինչև վերջ հասցնելու, որովհետև այստեղ նա չի կարող զարգանալ ավել։ Ասում եք, ուրեմն մենք պետք է մտածենք, որ տալ այստեղ հնարավորություն մաքսիմում զարգանալու։ Դա պետք է գնահատվի և դա պետք է այնպես չի, որ այսքան մարդ կարողացավ կշտանալ էժան արվեստով, չէր կարող կշտանալ թանկ արվեստով, որը մենք ունենք։ Ճիշտ է թե ոչ։ Փողը նույնն է, չէ՞։ Մարդիկ են տարբեր, մշակույթի գործիչներն են տարբեր, ուրեմն դա խաբերություն է։ Այդ խաբերությանը, գիտեք, մենք ինքներս պետք է հասկանանք, որ ինքդ անձամբ, եթե ցանկանում ես, քո ուզած երաշխիությունը կարող ես ինքդ ասես, բայց դա չի կարող պետական դառնալ։ Տեսեք, այսքան տարիների ընթացքում, այս 30 տարվա ընթացքում մենք մեր պետական տոները նվագախմբով չենք անում, մենք լուրջ ծեսեր չենք կատարում, ամբողջ տաշի տուշի ադրբեջանա, արաբականա, թուրքականա խառը բան ենք խառնել, հասկանում եք, դրանից այն կողմ գենոցիդ, ցեղասպանություն չի կարող լինել, որովհետև մենք ադրբեջանցիների հետ կպայքարենք, զոհեր կտանք, բայց մենք կկայանանք էլի որպես հայ, բայց մենք ինքներս արդեն որպես հայ չենք կայանում, էլ ինչի ենք պատերազմում։ Եթե դուք եվրոպացու աչքով նայեք, ասում եք, լավ, եթե նույն տոլմեն ձեր սրբությունը պետք լինի, ես հիմա այսօր նռապաշտ ենք դառել, նուրն ենք խաղացնում, չեմ հասկանում, ինչի՞ դա, ինչ հայկական պետական սիմվոլ կարող է լինել, կամ ազգային սիմվոլ կարող է լինել։ Նուրն էլ է, հասկանում եք, ոչ մի դիցաբանական կամ որևէ բան չկա, ոչ բիբլիական, ոչինչ չունես դրա հետ, այ ռաբիզը դա է, ինչ որ մի հատ վիրուս, այ վիրուսի նման է դուրը, եկա մտավ ու սկսեց հիվանդացնել բոլորին, հիմա հակա վիրուս ստեղծենք, ոչ, ինքնաճանաչողության ամենակարևոր հարցը ով է հայը, ով կարող է սահմանել ով է հայը, հայի սահմանումը, երբ որ դու մշակույթը չունես հայկական, դու չես զգում, դու գաղթականի մշակույթով ապրելով հզոր այսպես 70 տարվա պետականությունից հետո բռնել մսխել այդ ամեն ինչը, դա հանցագործություն է, ես ինքս ինձ եմ քննադատում, ես ինքս եմ ասում, որ մենք շատ հարցեր ունենք մեղավոր, դրա համար պատերազմներն են հետևանքներն են։ Իսկ ով է հայ ես ես արեք դրա մասին հիմա չխոսեմ, արեք չխոսեմ, դա խոսելու բան չի և միայն սահմանելու բան չի, դա անելու բան է, հայը նա է, ով հայերեն է մտածում և հայերեն երկի մտածում, հայերենից ծնվում է հայկական երկը, հայը այսօր չի զգում, նարեկացու մի հատ շարականները լսեք, Կոմիտասի զտված գյուղական երկերից այդ ավելորդությունները, որոնք բնականաբար բոլոր ազգերում կան, անգամ ամենակաղաքակիրթ երկրներում կան ազդեցություններ, բայց ազդեցությունները աստվածներից աստվածների այն ասում, հասկանում եք, իսկ այստեղ ամենաստորադասը ստորադասի հետ խառնվելով դվարնյաշկա հասկացողությունը, գիտեք, չէ, դա փողոցային շուն է, փողոցային շան մշակույթը չի կարող ազգային արժեք ունենալ, դեմք ունենալ, հասկանում եք։ Իսկ այստեղ դուք պատավորական էի մշակույթի ոլորտի ներկայացուցիչների բացթողումը չեք տեսնում, բոլորովին հակառակը, հազարից մեկ է խոսում, նույնիսկ իրենք հասարակությանը կրթելու համար շատ քիչ քայլեր են կարծես դա, գիտեք ինչ կա, տեսեք, հասարակ բանացեմ, այնքան պարզ հասկացողություն կա դրա մեջ, ամեն դեպքում մենք չենք կարող մեր ժողովրդին, եթե մտածում ենք մենք ազգային տեսանկյունից, հա, որպես սրտացավ հայր կամ եղբայր կամ քույր կամ երեխա, այսինքն կամ պապ կամ տատի, գիտեք, այսպիսի հարաբերություններ են, չէ՞, և եթե ժողովրդի դու վերաբերվում ես, սրտացավ ես, կամ կարող ես այդ ինչ հիմա ես, դու տեսեք, միչև հիմա ոչ մի շուր հատուկ լավ բան չասեցի, այսինքն քննադատությունս հետևյալն էր, որ մենք ինքնաքննադատ ենք, մեր թուլությունները հաղթահարենք, ուրիշներին չկապկենք, այսինքն թուրքը կամ ադրբեջանցին մեր համար չպետք է չափանիշ լինի, որ նրանից ավելի լավը, ավելի լավ երկեմ կամ ավելի լավ կրակեմ կամ ավելի լավ, նշանակում ես թուրքից ավելի լավ թուրք եմ դառնում, ես հայից, ինձանից ավելի լավը պետք է դառնամ, այս խնդիրը պետք է դրվի պետական մշակութային գաղափարախոսության մեջ, հայը պետք է հայից ավելի լավ երկի, ոչ թե ադրբեջանցից ավելի լավ, թող թողնենք, ուզում եք թող, շատ են սիրում ադրբեջանական երկերը բաները, բայց թող հայտարարվեն, որ դա ադրբեջաներն է, ադրբեջանական է կատարում է այսինչ հայը, որ ադրբեջանցից դա վերքում, թուրքականը կատարում է հայը, ես երկում եմ ռուսական, կատարում է հայը, երկում եմ հայկական գործ, կատարում է հայը։
Այստեղ արդեն հայ ֆենոմենն է ի հայտ գալիս։ Հասկանում եք, որն է հայը, որտեղ ասում եք, ես էլ ձեզ բացատրեցի։ Հայերեն լավ հայերեն կատարող է։ Դե տեսեք, նշում եք, որ թուրքական, չգիտեմ, նաև արաբական երաժշտություն եթե ներկայացնում, ժամանակի եղել ինչ-որ գեղարվեստական խորհուրդ, որը հիմա չկա։ Գուցե դրան հնարավորություն կա, որպեսզի մաքրեն խորհուրդ չափը։ Գիտեք, ուրեմն տեսեք, խնդիրը նրանում է, որ մենք հաճախ վերցնում ենք օրինակներ, ասում, այ օրինակ Գերմանիայում, այ կամ այ օրինակ Ռուսաստանում, այ օրինակ այստեղ։ Մենք չենք կարող որևէ երկրի հետ համեմատվել, որովհետև մենք ունենք մեր ազգային ճակատագրական ամբողջ պատմությունը, անցյալը։ Մենք անգամ մեր երկրին, մեր դպրոցներում ճիշտ չենք կարողանում հայի իրական տեսակը։ Օրինակ ես անգամ նույն քրիստոնեական խնդիրը, որ դրված է դպրոցներում, ինչպես է մատուցվում, ես գիտեք, միայն Բիբլիայի պատմությունը ամենտեղ ասված է, կա, բոլորը գիտեն, դա ինձ այդքան չի հետաքրքրում, որքան ամենաշատը ինձ պետք է հետաքրքրի քրիստոնեական մշակույթը, հայկական քրիստոնեական մշակույթը, ինչպիսին էր, ինչպես հայը հավատքի ծնեց խաչքարը, շարականը, ճարտարապետությունը, ինչ են իրենից ներկայացնում մանրագրերը, մանրանկարչությունը, ինչի է ծաղկող, մեր խաչը ծաղկող է, մեր ամեն մի տառը ծաղկող է, նրա մեջ կա ամբողջ հող, ջուր, օդ, կրակ, ամբողջ տարերքների ծաղկունքը, որտեղից է գալիս, ինչպես է այդ կատարում, ինչպիսի գեղեցկություն կա դրա մեջ, որ դա հայ մարդու էությունն է, և իր հավատքի ծնվում է այդ ամբողջ էական գեղեցկությունը, այ դա լավ դելները, որ դպրոցներով հարվածը դրա վրա լիներ, այ ոչ թե Աբրահամի և Սառայի պատմությունը, հետո այսպես, հետո այնպես, և ես չէի ցանկանա իհարկե շեշտել այն փաստը, որ եկեղեցու օրոք ամբողջ Հայաստանը որքանով է դրագետ եղել և դարձյալ ինչպես է նրա պատմությունը մատուցվել։ Քիչ առաջ խոսեցիք սերնդափոխությունից, օրինակ մեզ մոտ, չգիտես ինչու, եթե մեկ ղեկավար պաշտոն է զբաղեցնում, մի 30 տարի մի հոգին ղեկավար պաշտոն է զբաղեցնում, արդյոք դա չի բերում դեգրադացման։ Ասեմ ձեզ, նա կարող է 100 տարի է լինի, եթե նա 100 տարի զարգանում է, աշխատում է իր վրա և լինում է օրինակը բոլորի համար, տեսնում եք ինչպես են զարգանում, կողքից էլ մնացածն են նայելով զարգանում, եթե նա սպառեց 2 տարում, ուրեմն պետք է հաջողուս հաջողուս, սպառվեց 20 օրում, իսկ եթե դեռ ասելիք ունի, նա կարող է շատ երկար մնալ և իր հետևից մեծ սերունդ դաստիարակել, այսինքն շատ անհատական է այդ խնդիրը, ստաբիլ վերցնել, հետո ես ձեզ մի բան ասեմ, տեսեք ինչպես և Ռուսաստանը, ինչպես Հայաստանը, մենք պոստ սովետական երկիր ենք, արևմուտքը կապիտալիստական երկիր է, ինչպես գիտեք, այնտեղ այդ նման խոսքա, որ ինչ է կապիտալիզմը, ինչ է սոցիալիզմը, կապիտալիզմը փողը բաշխում է հարուստների միջև, սոցիալիզմը աղքատներին է հավասարացնում, որ պատերազմներ չեն հանգստանում։ Հիմա խնդիրը այլ է, այնտեղ եթե երկիրը կառավարվում է արդեն դարավոր դարերի ընթացքում կուտակված ուժերի շնորհիվ, այսինքն կան ընտանիքներ, որոնք 500-ամյա պատմությունն են, կարող է 1000-ամյա փոխանցվել նրանցից դինաստիաներով բան եւ այլն, հասկանում եք, իսկ քաղաքական գործիչները նրանք պարզապես որպես մենեջերներ են հանդես գալիս, մեր մոտ որևէ նախագահ կամ վարչապետ կամ ինչ պաշտոնների որ ասենք, չի կարող լինել մենեջեր, նա որ գալիս է, նա պետք է դառնա եւ այսինքն նյութական մասի կրողը, որ եւ շահագրգռված լինի, հասկանում եք, ես ասում եմ իրերը իր իմաստով, որ նա, այո, իր երկիրը պատկերացնի որպես իրենը, կամ պետք է իրոք ֆանատ լինի, որ չունենա, չզգա, բայց հոգևոր ամբողջ պոտենցիալը իր նվիրի ամբողջ իր ազգին։ Դրա համար մեր մոտ շատ խառնաբող, շատ անհասկանալի բաներ կան, ու այդ էտապը 21-րդ դարում սկսել դարձալ ֆյոդալների բաժանել, հետո նրանք էլ սկսեն իրար մեջ բաժանել, հետո նրանք սկսեն ընտրել իրենց մենեջերը ով է լինելու, մենք դրա համար չենք է կարողանա ձևավորել երկիրը, մենք այսօր համարյա այդ վիճակում ենք։ Ես չէ կարծում, որ այս ամբողջ խառնաշփոթը նայնց է, որ մենք չունենք ազգային գաղափարախոսություն։ Գիտեք, մենք կարող ենք ունենք, ինչու չունենք, շատ ավել ունենք, բայց խնդիրը դա չի, կարող չունենք։ Այսինքն այդ մարդը եթե գա, ես նրան տեսնեմ, տեսեք, ասում եք 30 տարի, այո, եթե այդ մարդը լինի և 30 տարի համոզի, որ ինքը ազգային գաղափարախոսություն է, ոչ թե միայն կրողն է, ոչ թե միայն ասում, այլ անողն է, հիշում եք Դեմիրճյանին, մենք նրա մեջ հայրական բան տեսնում էինք, չէ՞, տեսեք, ես Ղազախստանում այսքան տարի աշխատեցի,
Nazarbayev'in tavelen hayra abana hor koçum. Eskiden Yelbasin şanakum e açet nazi. Açken hayra kane motenim. Mite kasmen bahçe ban yevanım. Deşat haçeli iban e, deşat haçeli koçum e. Kaç kul sanka saz rekava petke matatsi dramasin vur hor koçum estana. Vur jogovurt inen papas yaskan mek hayrasin. Եվ դա մեր պակասն է, մենք ամեն ասպարեզում կարող ենք այդ հայրերը ունենալ։ Եվ ոչ թե մենեջեր, ոչ թե գողական, ոչ թե սենց շուր բաներով ասկանում եք, թելադրողը լինի, բան լի, այլ հայրական մոտեցումը իմ կարծիքով շատ հարցրեց։ Եվ այդ հայրը բնականաբար իր ազգի մասին կմտածի ամենասերտացավ ձևով, իր տեսակով հայ լինելով, այսինքն հայը չմեծարելով, որպեսզի այն կուճուրիկ մի ինչ-որ գաղութային ինքնախապեությամբ զբաղվող մի ժողովուրդ դառնա, որ ազգային հզորությունը չունի, որտեղ ազգայինի մեջ չի կարող կեղտը լինել, գիտեք, մի պարզ պատճառով, որտեղ ազգային ասելով ցանկացած ազգ աշխարհում, ցանկացած ազգայինը դա կատարյալն է, նա ամենաբարին է, դա ամենահզորն է, դա ամենախելացին է, դա ամենաարարիչն է, ամենաստեղծագործողն է եւ այլն, բան եւ այդ պատճառով էլ անգամ մեր ստեղծագործող մարդիկ կամ մտավորականներ, կասեք, բան, նրանք չեն կարող որևէ ուժի կողքը կանգնել եւ մնացած իր ժողովրդի մնացած մասին ստորացնել։ Հասկանում եք, չեն կարող խոսել շատ հարցերում բարձրաձայներ բաներ, որ մեր դուրը գալիս է թե չի գալիս։ Դրա համար ասում եմ, լավ, ժողովրդը թող ընտրի, բայց ժողովրդը պետք է հասկանա, ժողովրդին ուղղելը պետք օրինակով։ Ամենամեծ ցավը հենց դա է, իմ կարծիքով։ Օրինակը եթե եղավ, նա նայելով անպայման կնմանվի։ Գիտեմ, որ այդտեղ նաև հրավիրատոմսերը թափեր չեն բաժանում, այո։ Հա, չկա նման բան։ Իսկ մեզ մոտ բոլորը սպասում են հրավիրատոմսերի, որ գնան, ոչ թե իրենք սիրում են ուղղակի օպերան կամ դասականի համար, այլ ավելի շատ ցուցադրական բնույթ է գրում։ Չէ, սիրում են, իրոք սիրում են, ցուցադրական բան չկա, պատճառները շատ հասարակ են, այսինքն Նազարբայև ամբողջ ժամանակ մնաց երկրի ղեկավար, նա շատ լավ հասկացավ կարևորությունը, որ աշխարհում, որպեսզի իր երկրին, իր երկիրը գնահատեն եւ ուշադրություն դարձնեն, նա պետք է նույն լեզվով խոսի, հասկանում եք, նետո աղեղով նա չպետք է պայքարի այն երկրի երկրների ուժակը, ուժային բանն եմ ասում, տեսակետն եմ ասում։ Եվ նույնը մշակույթը, նա մի զենք է, որը պետք է հավասարը հավասարի խոսի։ Նա կարողացավ հասկանալ, ստեղծել այնպիսի մի օպերային թատրոն, որը եվրոպացիների հետ համատեղ, լասկալայի հետ համատեղ կլինի, նահանգների հետ, մետրոպոլիտեն հետ, նույնպես ունի պայմանագրեր, մնում է արդեն այն ֆինանսական ներդրումները պարզապես համատեղ աշխատանքներ անել, և իրենց հաջողվեց 5-6 տարվա ընթացքում նրանք շատ լուրջ թատրոն ունեցան։ Եվ այդ ուժերը, որոնք գալիս են, այսինքն աշխարհի այն էլիտան, որը կարող է որոշել մեր ճակատագիրը, իհարկե բարձրագույն արվեստը լսելով են կողմնորոշում այս երկրին ինչպես վերաբերվենք, եւ ոչ միայն բարձրագույն արվեստը, այլ ընդհանրապես ժողովրդի իր էթնոսը գումարած իր այսօրվա զարգացած վիճակը։ Մենք գիտեք, այդ փորձված թանը ամբողջ ժամանակ տարեխներով տրնգի պարելով եւ այն, որ անգամ դա էլ բաղակամորանակ, եթե ինչ-որ մի հատ մեկը նորություն կառաջարկի, այնքան դա էլ թանգարան չի, թանգարանում կարող է իր տեղը չգտնել։ Բաներ կան, որ անպայման թանգարանային են դառնում, անգամ ընտանիքում որոշ ինչ-որ բաներ կան, որ ասում են, այս ա մեր պապուես ինչներ, թուրներ, մուշտուկներ, գիրքներ գրած, պոեզիա ուներ երիտասարդային ռոմանտիկ ժամանակաշրջանում, մամայիս պոեզիան կամ պապայիս եսիմ, հասկանեք, ես ամեն ինչը, սա պատմությունը։ Մենք մեր գինը չգիտենք, մեր արժեքները շատ տարբեր են, հայի ֆենոմենը այլ է։ Հայը պետք է հասկանա անպայման իրեն հասի, որ նա ինչպիսին է եղել բյուզանդական կայսրության ժամանակ, ինչպիսին է նա եղել ռուսական կայսրության ժամանակ, Ֆրանսիայում, ինչպիսին է նա այսօր նահանգներում, ինչպիսին է նա այսօր հենց այս ժամանակաշրջանում Ռուսաստանում, ինչպիսին է նա արևելքում, արաբական երկրներում, Չինաստանում, Ճապոնիայում, ամենտեղ պետք է հայը ունի իր տեսակը, որը իր տաղանդով համաստեղծագործողն է լինում եւ դառնում է այդ երկրների էլիտայի անդամ նույնպես։ Դա շատ կարևոր է մեր համար, անգամ մեր քաղաքականության։ Ինչու՞, որովհետեւ եթե մենք ասում միայն պետք է Ռուսաստանի հետ բանենք, մենք պետք է ռուսները պետք է հասկանանք, չենք կարող։ Մենք ունեցել ենք ցեղասպանություն։ Խնդիրը այն չի, որ ինչու եղավ այդ ցեղասպանությունը աշխարհում գեոքաղաքական քաղաքականության պատճառով շատ են ցեղասպանություններ լինում,
եւ շատ դեռ կարող է կլինի տարբեր զենքերով, տարբեր միջոցներով, բայց մենք պետք է մեր ինքնությունը պահպանենք եւ զարգացած ինքնությունը, մեր այսօրվա խոսքը։ Ոչ ոք մեզ հատուկ հարգանք բան չի անի, որ ինչքան լավ դուդուկ են նվակում հայերը։ Դե հիմա այդ փայտնը կարևոր չի, հայկական է թե ինչ, կարևորը մեջից դուրս եկած երաժշտությունն է։ Տեսեք, հրեաները դա կարողացան աշխարհին ապացուցել, ոչ թե Հոլոկոստի միջոցով, ոչ, նրանք եւ եվրոպական մշակույթի կրողներն են եղել, եւ ռուսական, եւ աշխարհում ամենտեղ եղել են, եւ դա հենց վերցրել են որպես հիմք։ Բնականաբար Հոլոկոստը դատապարտվում է, որտեղ նման ազգի չի կարելի կպնել։ Չի, դա իհարկե դա ազգայնասիրություն չի միայն, այսինքն հասարակ ցանկացած մարդու չի կարելի կպնել, բայց եթե հոգու խորքում, երբ որ կսկսվի դնել նշարի վրա այս ազգը, թե այն ազգը, նրանք կնախընտրեն այն զարգացած ազգը, որ այսօր իր լեզվով է խոսում, իր մտածելակերպը ունի, եւ այստեղ այս սեքսուալ հասարակական տարաձայնությունները չեն։ Դա շատ երկրորդական հարց է, որը ես պարզապես դրա մասին չեմ ուզում որ խոսքը բացվի, որովհետեւ դա արդեն ծիծաղելի է, ով ինչ ուզում է, ինչպես ուզում է թողանի, դա սոցիալական խնդիր չի, մշակութային խնդիրն է մեր կարևոր, որով մենք այսօր չենք հասկանում, չգիտենք ինչ անել։ Կույս, գիտեք, այն նորածին PCQ նման նայում ենք ու հենց սկսում ենք խոսել, ասում ենք փորձած տանից լավ չի գա։ Իսկ ինչ կարող ենք ընդօրինակել, չգիտեմ, վարձատրություններ, երիտասարդ երաժշտություն, ֆիլմեր, բոլոր տեսակի մշակույթի արարումները, որ մեր մոտ կան, մենք ունենք։ Մեզ մոտ տեսեք, օրինակ օպերան շատ երկիշներ դժգոհում են, որ իրենք տեղ չունեն օպերայի դռները, ենց համով… Դե քիչ է մեր օպերային թատրոնը, քիչ է մեր երկիշների համար, իրոք քիչ է, մենք Ղազախստանից 10 անգամ երևի ավելի շատ տաղանդավոր երկիշներ ունենք, պատկերացնում եք, և խնդիրը այն չի, որ այո, բյուջեն քիչ գումար ունի, բայց մենք մի թատրոն ունենք և ունենք մի հսկայական, հայկական դիասպորա ամբողջ աշխարհում, եւ չեն կարողանում, որ մենք ազգովի ենք, այսինքն ստորած է ազգորի արդեն թաքնվել են, եւ այդ խնդիրը կա, ես ասում ձեզ, եթե դուք վերցնեք եւ Ռուսաստան, որ արդեն Ամերիկայում նույնպես ռուսերեն բարերով, ադրբեջանական կրկլոցով արդեն նոր մոդա է, արդեն հայերենը չեն երգում, ռուսերեն են երգում, հասկանում եք, այս սարսափելի բան է, եւ դա տարածվել արդեն մտել է արյան մեջ։ Իսկ Ղազախստան թատրոնը ղեկավարելու առաջարկը ինչ է։ Ահա, պատճառը շատ կարևոր, շատ հասարակ է, ով է լիներ երևի փոխարեն, երևի նույնն է, որովհետև գիտեք, շատ բարի եւ շատ աշխատասեր, հնազանդ ժողովուրդ են, իրենց ղազախների հզորությունը երևի իրենց հնազանդության մեջ է, նրանք լսում են, երբ որ դու ասում ես, նրանք ենթարկում են, չես սկսում ավել պակաս հարցեր, դա բա ինչու, բա ոնց, բա ես, քիչ է այդ հարցերը, կարող են երբեմն լինել, շատ քիչ է, դրա համար գործը ստացվում է։ Մեկ, երկրորդը ուրիշ ազգի, հասկանում եք, ուրիշ ազգի պարտականությունը վերցնել քո վրա, այնպես էլ ես այսօր էլ կապը ունեմ, շատ հարազատ են, որտեղ մշակույթի մարդիկ ուզում է չինացի կլինի, ուզում է իտալացի կլինի, այդ հարաբերությունները կան, մենք հարազատանում ենք, այդ մի բառով ենք խոսում, մենք գիտենք տեխնիկական վոկալը կլինի, թե մշակութային այսօր թատերական ռեժիսուրայի ինչ լուծումներ կլինեն, այդ լուծումները այսօր ակտուալ են մեր մոտ, թե ակտուալ են Ղազախստանում, Ղազախստանում այս մի շրջանից հետո արդեն նոր հաջորդ քայլը կարող է անել, ավելի ժամանակակից ներկայացումներ, նա դեռ դնում է իրական կլասիկ դասական բեմադրությունները, որը շատ թանկ են, բայց որպեսզի ժողովուրդը չմոռանա ակունքային արարման այդ պատճառները, որովհետև դա եվրոպական այն, եվրոպա մեկի, այսպես ասեմ, որոնք քրիստոնեական ամբողջ գաղափարախոսության վրա են հիմնված, բարոյակարգի վրա, որտեղ թատրոնը ինքը նաև բարոյականության քարոզիչն է, ամենահզոր, եկեղեցուց ավելի հզոր, հավատացեք, որտեղ դրանով են արդեն մտնում մարդկանց սրտեր, հասկանում եք, մշակույթով են մտնում, ոչ թե միայն խոսքով։ Այնպես որ թատրոնը եւ կինոն բարոյականության գերագույն քարոզիչներն են, որ մենք ինքներս պետք է, մենք ինչ տեսակ բարոյական երկիր ենք ուսում, չէ՞ որ մարդը վերջնաշխարհում ինքը հաստատում է իր բարոյականությամբ, չէ՞։ Տեսեք, խոսեցիք ժամանակակից ներկայացումներից, մեզ մոտ 2015 թվականին բեմադրվեց «Անուշը», որ միանշանակ չընդունվեց, մեզ շատ քննադատեցին, այսինքն այդ անցումը ինչպես պետք է լինի։
չենք ընդունում շատ բան։ Ահա, գիտեք, ուրեմն այդ հարցերը շատ հեշտ պատասխանում են։ Իհարկե ֆինանսական խնդիրը կա, բայց ֆինանսական խնդիրը երկրորդական է։ Մենք չենք պատկերացել մինչև հիմա, այ հենց փլուզումից հետո, սովետական միության փլուզումից հետո, ինչ պետք է անենք, ինչպես մենք պետք է կառուցենք ազգային թատրոն։ Որտեղից է գալիս։ Մենք ինչպես պետք է հիմնավորենք, որ հայերս լինելով բյուզանդական կայսրության մեջ, էլիտայի մեջ նույնպես ունեցել են շատ հզոր հայեր, կառավարիչներ են ունեցել, կայսրներ են ունեցել, եւ այլն։ Եվ այդ քաղաքակրթության մեջ մենք եւ թատրոնը եւ մշակույթի գերագույն կրողներն ենք եղել։ Մենք դրա մասին չենք խոսում, դա նոր էջ է, որ պետք է բացվի եւ մեր դպրոցների համար եւ մեր պետականության մտածելակերպի համար։ Ինչ է նշանակում լինել կառավարող երկիր, այսինքն կառավարող երկիրը դա ինքը եւ բանն է, պատվիրատուն է։ Պատվիրատուն նոր արդեն սկսում է ձևավորել այդ մշակույթային ձևը։ Ասում եք Նազարբայևը ինքը պատվիրատուն է այդ թատրոնին եւ իր ազգային մշակույթի համար, եւ պատվիրատուն է եւ նաեւ պատասխանատուն է նրա համար։ Դուք դե պատկերացրեք, անգամ իրենց ազգային օպերաները նրանք հրավիրեցին դրսից, եվրոպացին բեմադրեց եւ Ղազախից ավելի լավ բեմադրեց, որովհետեւ նրանք հասկացան, որ նրանք այդ որակի ռեժիսոր չունեն, Ջանկարո դել Մոնակոն իրենց Աբայը բեմադրեց։ Հիմա, բայց մենք ունենք այդ ռեժիսորները եւ կողքը ունենք եւ ունենք դեռ չկատարելագործվածը, բայց տաղանդավորը։ Մենք այդ տանկ, ուրեմն մենք պետք է երկկողմանի աշխատենք եւ տանկ հնարավորություն, որպեսզի մեր ռեժիսորը զարգանա, եւ եթե ոչ, ուրեմն մենք պետք է համատեղ ինչ որ այլ ուժի հետ, բայց պետք է փայլուն բեմադրություն անենք, որ գոնե 10 տարի այն միայն հաճույք պատճառի։ Ես անցյալ ժամանակներում իհարկե հասկացել եմ, ասեմ, վատ ներկայացումը դա նույն հոգևոր ծնունդն է, որ մարդիկ զզվում են, չեն ուզում նայել, հիասթափվում են արվեստից եւ հիասթափվում են ընդհանրապես նրա բարոյական այդ թելադրանքից, ասում են, չեմ ուզում, սա ի՞նչ է, նույն ալմաստը, չեն հասկանում ալմաստի խորուրդը, չեն հասկանում, ուզում են անպայման մեջ ինչ-որ ազգային, ինչ-որ հերոսական բան տեսնել, բայց կա փիլիսոփայություն, որը ամբողջ մարդկությանն է վերաբերվում։ Ինչ գիտեք, Շեքսպիրը մտածում էր, որ Դանիայի թագավորի մասին, Դանիայի թագաժառանգի մասին Համլետներ գրում։ Անպայման պետք է ինչ որ անգլիական լինի, չէ՞, բայց ամբողջ աշխարհն է Շեքսպիր կարդում։ Մոտեցումները մի խոսքով տարբեր են։ Եթե իհարկե ազգայինի խնդիրը վերցնենք ու մենք հասկանանք, որտեղից ուր է գալիս, հետո Արշակ II-ն է կամ Կարինենը կամ եւ այլն, չէ՞, որ դա նույնպես բյուզանդական պատմություններեն Թուրքիայում գրված, հասկանում եք, շատ թանկ արժեք ունի դա։ Եվ դրանից հետո 1800-ական թվականից հետո հանկարծ ցեղասպանություն, բայց աշխարհը չի մնա, որ ցեղասպանել են այն մարդկանց, ովքեր այդ երաշխիքն են այդտեղ ստեղծագործել, ովքեր այդ թատրոնն են Ստամբուլում ունեցել, ովքեր բյուզանդական մշակույթի կրողներն են մինչև Օսմանական Թուրքիայի ժամանակները, այնտեղ ապրել մնացել են ու ուրիշ տեղերից չեն եկել, այսինքն նրանք են եղել ֆունդամենտը, այդ մտավոր եւ հոգեոր, ել չեմ ասում ֆինանսականը, որովհետև հայերը փայլուն են առևտրականներ են։ Դա այլ տաղանդ է, դա նույնպես արարչություն է, ամեն մեկը չի կարող։ Պարոն Մայր, կատարեք շատ դերեր գեր, ու կերպան ավել շատ ձեզ ոգի առասարակ։ Գիտեք, ամեն կերպարի մեջ դու միևնույն է, ցանկանաս թե չցանկանաս, մեր պարզ իրականություն եմ ասում, միևնույն է, դու ինքդ կեզ ես խաղում, ինչպիսին դու կլինեիր այդ դերում, հասկանում ե Հիմա ես ինչ որ խաղացել եմ, բնականաբար դա անկախ քեզանից ես անում, այսինքն բնազդորեն։ Ինչ էլ որ լինի, եթե Աթիլա ես, ուրեմն դու բարձեղ Աթիլան ես, որտեղ ուրիշը կխաղա իրեն։ Ընդհանրապես ցանկացած դեր, երբ որ այն հաջող է լինում, երբ որ դերասանը իրեն է խաղում, դրա համար շատ ռեժիսորներ ընտրում են այդպիսի դերասաններ, անգամ հանցագործ լինի, որ հանցագործ խաղա, որպեսզի ռեալիստական լինի իր նկարահանած ֆիլմը։ Դրա համար դժվարանում եմ ասեմ, որ որևէ մեկը ինձ կարող է հատուկ լինել, որովհետև բոլորն է սիրում են, որովհետև բոլորն են ինձ խաղում, հաստորեն, անկախ ինձանից։ Որոշը կա, որ ավելի սիրելի են իր երաժշտական և իր հոգեբանական խորությամբ, այո, կան, բայց կան և դեռ կարծես խոսքդ մինչև վերջ չես հասցրել, էլի կուզենայիր ինչ-որ մի բան անել, մեջը խորելու շատ տեղեր կան, էլի։ Լրիվ։ Ուսում է դուք ձեզ նմանացնեք Արշակ II-ին։ Դե, չգիտեմ, գիտեք կարևոր այստեղ նա է, որ ինչ ես հասցնում, այդ խոսքը կարող ես հասցնել, և ինչ խնդիրներ ես տրում։ Նույն Արշակ II-ը կարելի է տարբեր բեմադրություններ անել,
իհարկե չփոխելով պատմությունն ու երաժշտությունը եւ այլն, որտեղ շատ հաճախ օպերաներ կան, որոնք գրվել են այսօրվա ժամանակի, այդտեղ տեսեք ինչպես օրինակ Արամ Խաչատրյանը սովետական ժամանակներում ընտրեց Սպարտակը, որպեսզի կարխնդի դրվածը, որ բանվոր գյուղացիական պետք է լինի, պետությունը եւ այլն, նա չէր կարող էլիտար ինչ-որ մի պատմված վերցնել պատմական եւ նա երաժշտությունը գրել, չէ, նա վերցեց ստրուկտուրների ապստամբություն եւ այլն։ Հիմա նույնը եւ Դոն Կարլոն, այսինքն Վերդին եւ Շիլլերի գրված այն ժամանակվա Գերմանիայի քաղաքական պայքարը, նա վերցրեց Շիլլերի եւ գրեց Դոն Կարլոն, որը 1600-ական թվականների Ֆիլիպ III-ի ժամանակներն էին, այդ դաժան ժամանակներն էին, ինքվիզիցիայի ժամանակներն էին եւ այսինքն այդ պատմության այս ժամանակվա լեզվով այսօրվա խնդիրներն էին լուծվում։ Այնպես որ սա է արվեստը եւ քաղաքականությունը, այսօր դուք ասում եք, այո, այսօր արշակը կարելի է եւ բեմադրել եւ այն եւ այսօրվա խնդիրները կան արշակի մեջ, հենց ամբողջ հայկական պրոբլեմը կա, պրոպարսկական, պրոբյուզանդական նույնն է, տեսեք, մենք չգիտենք պրոռուսական լինենք թե պրոեվրոպական լինենք, նույն խնդիրը դրված է, ոչինչ չի փոխվում, պատկերացրեք, ուրեմն ինչքան հետաքրքիր է եւ կարեւոր է եւ հետաքրքիր է։ Տեսեք, առաջին մասն է, որ իրավիճել է տարբեր երկրներ, շատ հայտնի արտիստներ հետ է երգել, ու նա ծեր հաջողության գաղտնիք ստացել։ Չէ, դիտեք, աշխատել ենք, հաջողությունները շատ քիչ են, կարելի է շատ ավելի շատ լինել, որտեվ հա, կյանքիս ընթացքում ունեցել եմ, ոնց ասեմ, անկապ, ասեմ, հասարակ խոսք էլի, արվեստին չվերաբերվող դժվարություններ, որոնք շատ խանգարեցին, որ շատ խանգարեցին իմ այդ կյանքին, մշակութային կյանքին, բայց ամեն դեպքում աշխատանքներ էլի երևի կամ ժամանակաշրջաններ այդպեսին, ինձ շատ, ես շատ երջանիկ եմ այն բանով, որովհետև գոնե էսթետիկ առումով այն ժամանակաշրջանում ես աշխատեցի, որտեղ շատ լավ ռեժիսորների եւ հայլուն երգիչների հետ եմ առնչվել, բոլորն էլ սովորական մարդիկ են վերնման, պատկերացրեք, պարզապես երբ որ աստիճանները եւ երբ որ գնահատականը այլ է լինում, այդտեղ արդեն եւ ձգտումն է այլ լինում, մեր մոտ շատ կարևոր է գնահատականը, գնահատականը, ռեստորանը թող մնա իր տեղում, ժամանցային ամեն ինչը թող մնա որպես ժամանցային, սա լուրջ պայքար է, սա լուրջ աշխատանք է, եւ եթե շատ մարդկանց թվում է թե գալիս են օպերային թատրոն, պետք է ժամանակ անցկացնեն, չէ, այնտեղ պետք է, այնտեղ աշխատանք է, մարդիկ պետք է տեսնեն ինչ խորությամբ ավելի կատարվեց այդ դերը, ինչ խորությամբ է այս այն եւ համեմատել համաշխարհային այլ կատարողական արվեստների հետ, այս ամեն ինչ իհարկե իր շահկապած բաներ, դե դա նշանակում է, որ ինչ աստիճանի ենք մենք զարգացած։ Իսկ դուք ցես Հայաստանի գնահատված ենք։ Այո, իհարկե, իհարկե, իսկ ինչ բոլորին պետք չի, որ ինձ շատ մարդ գնահատի, ինձ այդ մի 1000-2000 հոգին բավական է, նա 5, մոտավորապես ես գիտեմ, որ մոտ 5000 հոգի ինձ ճանաչում է, տեղ կացված է, ես ինչ եմ անում եւ ինչպես, դա բավական է։ Կներեք, եթե ավել լինել, նշանակում է որակած հածը գնալով ծածանվել, շատանալով ու կդ, իհարկե շատ ցանկալի կլներ, որ ոչ թե ռեկլամի շնորհիվ, ոչ թե խաբեության շնորհիվ, այլ իրականում մարդիկ ներքին ցանկությամբ բարձր մշակույթի հետ առնչվեին, բայց ստիպողական պետք չէ։ Պարոն Թումանյան, տեսեք, շատերը ձեզ ուզում էին տեսնել օպերային թատրոնի ղեկավար, բայց դա չստացվեց, միջտեսին այլ մարդ հաղթեց։ Չի հաղթե, այլ հարթ մտցրեց, որովհետև նա արվեստից հեռու մարդ է, ընդհանրապես իրավունքներ դիմում ներկայացնել, դա ուրիշ տարբեր, տարբեր, դա քաղաքականություն է։ Ցանկություն ունեք էլի, եթե մրցույթ լինի, մասնակցել։ Չէ, չէ, գիտեք, ես հասկացամ մի բան, որ գիտեք, այստեղ ես արդեն կյանքում այնքան եմ մրցել եւ հաղթող եղել, Իմ հարազատ երկրում ոչ ոք էլ չեմ ուզում մրցել, ես կարող եմ օգտակար լինել, անգամ Կոնստանտին Օրբելյանի հետ մենք վերջերս ունեցանք շատ մի հաճելի պայմանավորվածություն, հիմա ես չէի մտածում, որ արդեն ժամանակը կգա եւ նա ստիպված կլինի հեռանալ, որտեղ զբաղված է, վերջ, բայց խնդիրը գիտեք ինչն է, ես նրան պարզ ասեցի, ինձ որպեսզի ես իմ թատրոնին օգտակար լինեմ, բոլորովին կարևոր չէ ես կլինեմ գեղարվեստական ղեկավարը թե տնօրենը,
ես էլի ինչպես որպես խորհրդական կարող եմ օգտակար լինել, այսինքն միշտ մասնակցել ինչպես Աստանա օպերայում, ես այնտեղ եւ խորհրդական եմ եւ Իվանյան եւ անգամ պրոֆմիության արտիստների ներկայացուցիչ։ Խնդիրը դա չէ, խնդիրը նա է, նրանք ովքեր լինում են, նրանք ովքեր կլինեն կամ Իվանյան որքանով կցանկանան, այսինքն լսել այն ամեն ինչ, ինչ որ մենք ասենք կամ ինչ որ ցանկությունները, որ մենք առաջարկենք։ Իհարկե ավելի կարևոր է ինչպես նրանք կարողանան դա իրականացնել։ Այն ինչ որ ես եմ պատկերացնում, կարող եմ միայն ես իրականացնել։ Կամ եթե չէ պետք է հետևողական լինեմ, կոնկրետ ծրագրերը տանել։ Սա ծրագիրն է ընդհանուր զարգացման եւ կան արդեն տարբեր ներկայացումներ։ Ներկայացումները, որոնք պետք են երկիշների համար եվրոպականը, ներկայացումները, որոնք պետք են մերը, որոնք անպայման ցանկացած մարդով գալիս են Աիդա տեսել աշխարհում շատ տեղեր, ով դուք սիրում են օպերան։ Բայց քո ներկայացումը չեն տեսի, եւ քո ներկայացումը պետք է փայլուն բեմադրված լինի։ Ոչ թե սիրողական, ոչ թե ծանոթի միջոցով, ոչ թե լավ, այսօր էլ այս մարդուն ասենք, գնա նոր հետո միսը գա։ Մենք ուշացել ենք արդեն 2000 տարի աշխարհից։ Ես 100 տարի չեմ ասում, 2000 եմ ասում։ Եվ կատակ չեմ անում։ Իսկ ինչպիսի մշակութային Հայաստան է ուզում տեսնել կապակայում։ Դե գիտեք, ասեցի, միգուցե իմ երազած Հայաստանը 1000 տարի հետո էլ չի լինի։ Բայց մի օր կարող է, չէ, ոչ թե մի օր, երբ որ այդ օրը կգա, ինչ-որ մի բան, կտոր, ահա, այսպեսին լավն է։ Այս հա արդեն ունի պոտենցիալ, որ կարող է դառնալ, որտեվ այսօրվա 21-րդ դարի ինչ որ չափանիշների հետ ես չեմ ուզում համեմատել բոլորովին, հակառակը կարող է ես ցանկանայի ավելի հետ գնալ, ավելի այն հարազատ մաքուր բնածին հայկական որևէ արարում տեսնել, առանց այդ տեխնոլոգիաների բաների, բայց հզորությունը հենց դրա մեջ է։ Բաղը միևնույնը մենք դրան անդրադառնալու ենք, մենք չմոռանանք այն փաստը, որ ինքը մարդ արարածը ձգտում է միշտ աստվածության, աստվածները ձգտում են մարդ դառնալու։ Հասկանում եք, այ մենք այդ ցիկլի մեջ պետք է լինենք։ Մենք տեսանք, մենք պարտվեցինք ինչ-որ մի հարցում, ասում եմ, մենք պարտվել ենք մեր ագահության, մեր տեղիտության, մեր հետևելով, այսինքն մեր այն երազանքներին, որոնք այդ ինքնա հաղթահարման միջոցով չեն հասնում, այլ հավելյալ ուժերով ենք հասնում։ Այսինքն նմանվելով թագավորի կամ նմանվելով շեյխի կամ նմանվելով ինչ-որ բանը, հասկանում եք, դա ինքնահաստատման բանը եւ փողը երբեք մարդուն չի հաստատի։ Եթե որ մեր մոտից դուրս գա, բայց բնականաբար պահպանվի հոգեվորը եւ նյութականը, որպեսզի իրական գնահատական լինի, դրան եթե հասնենք, ինչին էլ որ հասնենք, արդեն լավ կլինի։ Պարզապես մենք պետք է հասկանանք, որ ստորադասը չի կարող լինել վերադաս։ Այն չի կարող լինել, այսինքն նա չի կարող տանել մեզ դեպի Աստված։